2019 թվականի տարեվերջին Հայաստանի կառավարության պետական պարտքը կկազմի համախառը ներքին արդյունքի 50.3%-ը, նման ցուցանիշը կանխատեսում պետական պարտքը կառավարող ֆինանսների նախարարությունը։ Կանխատեսումը կատարված այն ենթադրությամբ, որ այս 19 թվականի բյուջեն կատարվելու է որպես այնպես ինչպես պլանավորված է։ Հարաբերակցությունը կարող է ավելի բարենպաստ լինել, եթե այս տարվա ՀՆԱ-ի աճը պլանավորածից բարձր լինի։ 2019 թվականի համար կառավարությունը կանխատեսել է 6.3% տնտեսական աճ, այս տարվա 9 ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 7.1%։ Սրան են գումարվում 2019-ին արտաքին վարկային գծերով թերակատարումները, այսինքն ներգրաված ֆինանսական միջոցները ամբողջությամբ չեն օգտագործվել։ Արդյունքում ՀՆԱ պետական պարտք հարաբերակցությունը արդեն այս տարի կարող է իջնել հոգեբանական 50% շեմից ներքև։ 20 թվականի կանխատեսումներով 20 թվականի ավարտին մենք այդ ցանիշը կունենանք 49.2% շեմով, բայց քանի որ արձանագրվել է արտաքին վարկային ծրագրի գծով թերակատարումներ, որոնց մասին հետագայում կխոսենք, հնարավոր է, որ նույնիսկ այս տարվա վերջին մենք ունենանք կառավարության պարտքի նախացանիշը 50%-ից ցածր մակարդակում։ Ինչ հնարավորություններ է դա անձեռում։ Առաջին հերթին բարձրանում է Հայաստանի հեղինակությունը, նշում են ֆինանսների նախարարությունից։ 2018-ի իշխանապողությունից հետո ֆիսկալ քաղաքականությունը պահպանվում է, արդյունքում վստահությունը Հայաստանի ֆինանսական համակարգի նկատմամբ բարձրանում է թե դրսում, թե ներսում։ Իսկ պետական պարտք հնա հարաբերակցության բարելավումը կառավարության համար շոկային իրավիճակներում որոշակի երաշխիք է։ Հնարավորություն է ստեղծում պետության համար ստեղծել որոշակի բուֆեր, այսինքն եթե մեր պարտքն հարաբերակցությունը ավելի ցածր է, քան մենք կարանք էս պահին թույլ տանք, դա նշանակում է, որ իհարկե հեռու մնալով այդ ամեն ինչից, եթե պետությունը երկիրը ինչ-որ շոկերի առաջ կանգնի, ինչպես 2009 թվականն էր, դա պետության հնարավորությունն է դարձ այդ շոկերին հակազդելու համար ներգրավել համապատասխան քանակի փոխարոմ միջոցներ շոկերին հակազդելու նպատակով, եւ եթե ինչու ոչ նաեւ, եթե երկրում կան խոշոր ենթակառուցվածքային ծրագրեր, իրականացնել նաեւ այդ ենթակառուցվածքային ծրագրերը։ Ֆինանսական ոլորտը համակարգող օրենսդրությունը պետական պարտքի հետ կապված նախատեսում է մի շարք սահմանափակումներ։ Պետական բյուջեի դեֆիցիտը չի կարող գերազանցել ՀՆԱ-ի 7.5%-ը։ Միաժամանակ պետական պարտք ՀՆԱ հարաբերակցության 40-ից 50% միջակայքը նախատեսում է, որ երկրում իրականացվող կապիտալ ծախսերը պետք է առնվազն հավասար լինեն պետական բյուջեի պակասորդին։ Արթուր Խաչատրյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։